Parkour var tüm bir sürü kokunamayın. Մեծ մոտենում է իր ավարտին, ապրիլի 1-ին, 20-որից մենք բոլորովս կնշենք Քրիստոսի Սուրբ Հարության տոնը և տեսնում ենք, որ եկեղեցին մեզ էսպես խրատելով, դաստիարակելով, ամեն օրվա ընթերցանություններով, մանավանդ կիրակի, ամեն կիրակի ընթերցանություններով, այսպես մեզ նախապատրաստում է այդ հարության տոնին, որպեսզի մենք իրոք պատրաստ լինենք և ուրախությամբ դիմավորենք այդ լուսավոր տոնը, այդ Քրիստոսի Սուրբ Հարության տոնը, կամ Զադիկը, ինչպես նաև ուրիշ անունով են կոչում։ Մենք տեսանք, որ եկեղեցին սովորեցնում էր մեզ, թե մարդը ինչպես է պահել իրեն, երբ որ Աստծո ամբողջ օրհնությունները վայելում էր, շատ անշնորհակալ պահեց իրեն և մեղք գործեց, չլսեց Աստծո ձայնը և ընկավ իր դիրքից։ Նաև տեսնում ենք, որ եկեղեցին սովորացնում էր մեզ, թե ինչպես է մեր երկնավոր հայրը սիրում այդ մեղավոր մարդուն և ուզում, որպեսի նա դարձի գա և վերականգնի են շնորները, են ամբողջ ճոխությունը, որ Տեր Աստծո կողմից որպես նվեր ստացել էր։ Անառակի կիրակի պատմության մեջ, այսպես նմանության միջոցով, անալոգիայի միջոցով, Տեր Աստվածը ցույց է տալիս, որ ինքը ինչպիսի Աստված է, ինչպիսի սիրող հայր է, որ սպասում է, որպեսի ուրեմն մեղավորները զղջան, ապաշխարեն, դարձի գան, վերադառնան իր գիրկը և ինքը պատրաստ է ընդունելու և վերականգնելու այդ ամբողջ որդիական իրավունքը Աստվածային էր, բոլոր նվերները, շնորները, որ ինքը տվել էր։ Նաև այս տնտեսի կիրակիի մեջ ցույց է տալիս, թե Տեր Աստվածը ցույց է տալիս, որ ինքը արդար դատավոր է և պահանջելու է մեզանից մեր տնտեսության հաշիվը և ոչ մի բան անպատիժ կամ այսպես անհետևանք չի անցնում և մեզ խորհուրդ է տալիս եկեղեցին, որպեսզի մենք ուշադիր քննենք մեր անձերը, արդյոք մենք բաներ ունենք, որ պետք է ճշտենք, արդյոք հաշիվներ ունենք, որ չենք մաքրել, որպեսզի այդ Տեր Աստվածը, որը սիրող հայր է, նաև արդար դատավոր մեզանից, երբ որ պահանջի տնտեսության հաշիվը, մենք կարողանանք ուրեմն մտնել երկնային օթևանները։ Այսօր էլ այս անիրավ դատավորի առակի մեջ եկեղեցին Սուրբ Գիրքը ցույց է տալիս, այսպես ոչ թե նմանությամբ, այլ հակասությունն է ցույց տալիս, որտեղ գիտենք այս առակը, որ հայրիկինը դիմում էր մի դատավորի, որը չէր վախենում Աստծուց, արհամարհում էր մարդկանց, չէր ամաչում մարդկանցից, կաշառակ էր, այլանդակ մեկներ, բայց այս կինը այնքան դիմեց իրան, այնքան դիմեց, մինչև որ այս դատավորը, այս կնոջ խնդրանքը կատարեց և ազատեց իրան իրավոսոխից։ Եվ Հիսուսը հակասությունն է ցույց տալիս, ասում է, տեսեք, այս անիրավ դատավորը, որ լսում էր այս կնոջը, և Աստված, որ անիրավ չի, ձեր երկնավոր հայրը, որ սիրով լեցող հայրը, միթե չի լսի ձեր աղոթքները, եթե իրավորդիները իշեր ցերեք հակեն։ Այս առակով եկեղեցին սովորեցնում է մեզ, որպեսի մենք չհուսահատվենք, մեր հայրը լսում է մեզ, մեր հայրը կատարելու է մեր աղոթքները, ուղղակի վստահենք իրան, որ ինքը գիտի ժամերը և ժամանակները, իր իշխանության մեջ են դրված և Տեր Աստվածը սպասում է, որպեսի մենք չձանձրանանք, այլ անընդհատ աղոթքանանք։ Այսօր մենք հավատացյալներս չենք հասկանում, կամ լավ չենք հասկանում ինչ աղոթքը, բայց Սատանան շատ լավ հասկանում։ Դամար Սատանան ամեն բան կարողանում ատանի, գործունեություն, քարոզ,
ուխտագնացություն, ամեն ինչ պատարակի մասնակցել, ամեն ինչ կարողանում է տանի, որտեղ ամեն ինչի դեմ ինքը զորություն ունի, մեզ հոգևոր կյանքից գցելու, բայց չի կարողանում մենակ մի բան տանի, երբ որ ավոտում ենք։ Դրա համար ինքը ամեն ինչ անում է, որպեսզի ավետացելը չաղոթի, սուրբ իր չկարդա չաղոթի, ամեն ինչ անում է, և ցավալի հաստ է այսօր, որ մենք տեսնում ենք, որ այս գործը համարյա ինքը հաջողացրել է։ Այսօրվա մեր քրիստոնյաներովս մենք շատ քիչ ենք աղոթում և շատ վատ ենք աղոթում աղոթումից է։ Դրա համար հաջորդ առակը Փարիսեցու և Մաքսավորի Սուրբ Գիրքը մեզ սովորացնում է, թե ինչպես պետք է աղոթենք։ Մենք հերիք չի չենք աղոթում, աղոթելուց էլ այնպես ենք աղոթում, որ մեր հպարտությունը, փառասիրությունը վերացնում է այդ աղոթքի բոլոր պտուղները։ Եվ Տեր Աստված ուզում է, որ մենք ճիշտ աղոթենք, ճիշտ նախ աղոթենք, հետո ճիշտ աղոթենք։ Աշակերտները, Քրիստոսի առաքյալները հասկանում էին այս աղոթքի կարևորությունը։ Նրանք մոտեցան Հիսուսին և ասացին, որ իրենց խնդրեցին, որ իրենց աղոթել սովորեցնի, իրանց համար սա շատ կարևոր էր։ Եվ հավատացյալ ժողովուրդը, իրեն քրիստոնյա համարող մարդը, եթե չի աղոթում, սա հպարտության դրսևորում է։ Մարդը միգուցե այսպես արտաքինից չխոստովանի, Աստված այնպեսի մի հատ իրավիճակ է ստեղծել, որ աղոթքը ամենահեշտ բանն է, որ մարդը կարա անի։ Մարդը կարող է հիվանդ լինի, չկարողանա ճանապարհորդել, չկարողանա կամ այսպես շնոր չունենա հատուկ, ուրեմն խոսքի համար, քարոզելու համար, մարդը կարող է դժվարություններ ունենա ուրիշ գործունեության համար, որ ավետարանից գիտենք, թե քրիստոնյաները ինչ գործունեություն են ծավալում, մարդը կարող է փող չունենա, հնարավորություն չունենա ողորմություն տալու համար, բայց ցանկացած մարդ հնարավորություն ունի աղոթք անելու։ Եթե այս երգը, որ մենք երգում ենք, աղոթելը շնոր մնե, այսինքն մի շնոր է, որ Աստուծ է գալիս, եթե մենք այս երգը երգում ենք և մտածում ենք իրոք, որ այս աղոթելը շնոր է, այս այն շնորն է, որ բոլորս ունենք։ Մեկը բժշկության պարգև ունի, մեկը խոսքի պարգև ունի, մեկը իմաստության պարգև ունի և այլն, ոմանք էլ չունեն այս պարգևները, բայց մենք բոլորս կարող ենք աղոթել։ Ոչ մեկ չի կարող կանգնել և Աստծուն ասել, ես չեմ կարողացել աղոթել, հնարավորություն չի եղել աղոթել։ Հիմա, որպեսի այս խոսքս այսպես դատարկ չհնչի, մի քանի բան կհիշեցնեմ ձեզ Սուրբ Գրքից, հենց Սուրբ Գրքից, որպեսի մենք տեսնենք, որ իրոք Աստծո սրբերը այն մարդիկ, ովքեր ուզում էին աղոթել, բոլոր իրավիճակներում աղոթում էին։ Ես իհարկե մի քանի դեպք ընդամենը ես կհիշեցնեմ, բայց դուք ուրիշ դեպքեր էլ կհիշեք, վստահ եմ, Սուրբ Գրքից։ Մի աղոթք հիշեցնեմ, աղոթք Կետի Փորում, Հովնանը, չէ՞, Կետի Փորում նույնիսկ մարդ հնարավորություն ունի աղոթել։ Կրակների մեջ Բաբելոնի 3 երիտասարդները, Դանիել ընկերները, կրակների մեջ աղոթում էին և աղոթք էին անում, և իրենց մեղքերն էին խոստովանում, իրենց ազգի մեղքերը և այլն։ Արյուսների հետ փոսում աղոթք, Դանիելը, Բանտում, Պետրոսը, Պողոսը, Շիղան, չէ՞, Գուբի մեջ, ցեխերի մեջ, Երեմյան, մեր Գրիգոր լուսավորիչն էր, բայց ես Աստծո խոսքից եմ բերում, Երեմյան, այո, Երեմյա մարգարե, բնության մեջ աղոթք, Մովսեսը, Եղիան, շատ կա, ասում են Հիսուսը, Հիսուսի համար հատուկ չեմ շեշտում, որ ասեն չասեք էտի Հիսուսն է, որ տնակ, որ սովորական մարդիկ էլ աղոթք են այլ ես իրավիճակները, Հիսուսը ամեն անգամ էր աղոթք անում, այո, միշտ աղոթք էր անում։ Հեթանոսի տանը, Կորնելիոս հարյուրապետի տանը աղոթք արեցին։ Աղբանոցում, Աղքատ Ղազարոսը, հոբը, չէ՞, գերության մեջ
Սառան, երբ որ գերի էին տալ Աբիմելեքին, աղոտ քարեց և Աստված իրան ազատեց։ Վերջի բանը, որ ուզում եմ հիշեցնել, ոչ թե վերջի բանը սուր գրքում, այլ որ ես եմ դուրս գրել, խաչի վրա աղոտ, սա ավազակն էր, որ աղոթեց Հիսուսին։ Տեսնում ենք, հնարավոր չի, մենք պատճառ բռնենք, ասենք, ձև չենք ունեցել աղոթանելու, վայրակ չի եղել աղոթանելու, միշտ Աստված հնարավորություն տալիս է։ Ինչա, ով ա մեզնից, խաչի վրա այսօր, ով ա գետի փորում, ով ա ցեխի մեջ, ով ա, մենք շատ ազատ ժամանակ ունենք, Փառք Աստծո, մենք հնարավորություն ունենք աղոթելու, բայց մենք չենք աղոթում, չենք աղոթում, որտեվ Սատանան խաբել ա մեզ։ Սատան մեզ ասել է, այս գործը ավելի կարևոր է, քան սթեավորքը։ Այն մի գործը ավելի կարևոր է, քան սթեավորքը։ Այսին որ անես, լավ քրիստոնյա կլինես։ Եվ մենք չենք աղոթում։ Ոմանք էլ աղոթում ենք, արագ պատասխան չենք ստանում, բայց այդ կնոջ նման, այդ այրի կնոջ նման չենք կարողանում հարատևել։ Մինչդեռ Հիսուսը այսօրվա առաքի մեջ ասում է, պետք է չձանձրանալ, պետք է հարատևել աղոթքի մեջ։ Տեր Աստվածը մեզ հատուկ ասում է, որպեսզի աղոթենք, որովհետև նա սպասում է մեր աղոթքներին։ Ասացի, որ շատ կարևոր է, բացի նրանից, որ մենք աղոթում ենք, շատ կարևոր է նաև, թե ինչպես ենք աղոթում։ Աղոթքի ժամանակ մեկ էլ մեր միտքը, այդ նյութի մասին, որ մենք աղոթում ենք, մեր միտքը նյութը մոռանում է, հերթականությունը թողում է, գնում է, սկսում է Եսուսի մինչեր բանը։ Սատանան էլ լավ իմանալով մեր սիրտը, մեր առջև բերում այնպիսի մարդկանց, որոնք մեզ վիրավորել են, որոնց մենք չենք կարողանում ներել, և սկսում ենք այդ մարդու մասին մտածել, մտնելու է սկսում ենք այդ մարդուն անիծել, դժող կրգել, ավարյայի տակ գցել, չգիտեմ ինչ, և այլ։ Եվ այսպես մենք փոխանակ աղոթենք, ճիշտ աղոթ կանենք, մենք աղոթքի օգտագործում ենք մեզ դատապարտելու համար։ Դրա համար Տեր Աստվածը ուզում է, որ մենք մեր սրտերը բժշկենք։ Մենք թույլ տանք, որպեսզի Սուրբ Հոգին գա, ինչպես յուղով օծում էին հիվանդ մարմինը, և այս յուղը բժշկում էր, այսպես փափկացնում էր վերքերը բան։ Տեր Աստված ուզում է, որ մենք ուրեմն բժշկվենք մեր դառնություններից, մեր ներսի վերքերից, վիրավորանքներից, որպեսզի կարողանանք ճիշտ աղոթ կանել, որպեսզի կարողանանք ուրեմն Քրիստոսի թույլ տանք, որպեսզի Սուրբ Հոգին Քրիստոսի թագավորությունը մեր սրտի մեջ ուրեմն տարածի։ Մենք պետք է խնդրենք Աստծուց, որպեսզի բժշկի մեզ։ Եթե մենք այսպես մարդիկ ունենք, որ չենք ներել, մարդիկ ունենք, որ չենք կարողանում մոռանալ, մենք խնդրենք Աստծուց, որպեսզի ուրեմն Աստված բժշկի մեր սիրտը։ Այսօր մենք ինքներս վիրավորներ լինելով, վիրավորվածներ լինելով, ինքներս դառնացած լինելով, ինքներս վշտացած լինելով չենք կարողանում Քրիստոսի քաղցրությունը աշխարհին տարածել։ Հայր Վիմենը, ամենամեծ սրբերից մեկը աշխարհի, ասում էր, որ այն, որ գրած է դառնության արմատ դուրս կգա և շատերին կպղծի, ասում է, սա նախանձն է, որ դուրս է գալի եկեղեցու մեջ, և մարդիկ նախանձելով միմյանց, այսպես պղծվում են, և մեկը մեկի վատն է ցանկանում, նախանձն էլ ինքը շատ լուրջ դիվային սատանայական հատկություն է, որտև թե լուսավորիչը, թե մնացած սրբերը ասում են, որ Սատանան նախանձեց Ադամին, նախանձեց այդ իրավիճակին և մեղգործել տվեց, որպեսզի Ադամին էր գցի, ինչպես որ ինքը ժամանակին իր ներքից ընկել էր։ Ուրեմն, եթե մեր մեջ նախանձ կա, եթե մենք չենք կարողանում, ուրեմն, մեր կողքինի հետ խաղաղությամբ ապրել, հաշտությամբ բնակվել, մեր սրտի մեջ անտատ այսպեսի պատերազմներ կա, ցանկացած է տալի, որ մեր հոգին հիվանդ է, մենք աղոթքի նյութ ունենք, մենք այնքան պետք է ժամանակ անցկացնենք Աստծո հետ, որ Տեր Աստվածը իրա ներկայության մեջ մեզ մաքրի, մեզ սրբի, մեզ բժշկի, մեզ վերականգնի, որպեսզի մենք կարողանանք Աստծո նմանությամբ և պատկերով մարդիկ լինենք և կարողանանք Աստծո խոսքը տարածել ուրեմն մեր շրջապատի մեջ։ Մի քանի հատված կկարդանք Աստծո խոսքից, և տեսնենք ինչ ասում այսօր Տերը մեզ ասի։ Առաջի հատվածը, որ կկարդանք, սա երկրորդ Կորինթացիների թուղթն է, Կորինթացիներին 6:17-ից 7:1։
Նրանց մեջ պիտի բնակվեմ, նրանց մեջ պիտի քայլեմ, եւ նրանց Աստվածը պիտի լինեմ, եւ նրանք իմ ժողովուրդը պիտի լինեն։ Դրա համար դուրս եկեք նրանց մեջից եւ առանձնացեք, ասում է Տերը, եւ պիղծ բանի մի դիպչեք, եւ ես պիտի ընդունեմ ձեզ եւ հայր պիտի լինեմ ձեզ, իսկ դուք իմ որդիները ու դուստրերը պիտի լինեք, ասում է ամենակալ Տերը։ Սիրելիներ, քանի որ այսպիսի խոստումներ ունենք, մեր անձերը մաքրենք մարմնի եւ հոգու ամեն բղծությունից, սրբությունը կատարելագործելով Աստծո երկյուղով։ Ասում է, որ եթե մենք Աստծո որդիներ ենք, մենք պետք է մաքրենք մեր անձերը, մեր հոգին, մեր մարմինը, թե մարմնավոր մեղքերից, թե հոգևոր մեղքերից, եւ սրբությունը կատարելագործենք Աստծո վախով։ Որովհետև Հիսուսն էլ Մատթեոսի ավետարանում ասում է, դու ձեր բարի գործերը, ձեր լույսը այնպես պետք է տարածվի աշխարհի մեջ, ձեր բարի գործերը տեսնելով պետք է փառավորեն երկնավոր օրը։ Իսկ բարի գործերը անելու համար պետք է մենք ինքներս բարի դառնանք, մենք ինքներս մաքրվենք, որպեսզի բարի գործեր անենք, եւ ամենամեծ բարի գործը, որ մենք կարող ենք անել, սա աղոթքն է։ Աղոթք մեր համար, մեր շրջապատի համար, մեր մտերիմների համար, մեր հայրենիքի համար եւ այլն եւ այլն։ Մենք պետք է մաքրվենք, մենք պետք է սրբվենք, որովհետև այստեղ հրամանք ասում է, պիղծ բանի մի դիպչեք, դուրս եկեք, այս բղծությունը, այս վիրավորվածությունները, այս նախանձները, ամեն տեսակի ցանկությունները, որոնք Աստծո սրտով չեն, մեզ բղծում են, եւ Քրիստոսի եկեղեցին չի կարողանում իր առաքելությունը իրականացնել։ Իսկ առաքելությունը մեկն է, փրկությունը ցույց տալ, աղու լույս լինել աշխարհի համար։ Մենք շատ հաճախ մոռանում ենք մեր առաքելությունը։ Եսուի գրքում 6:18 Տեր այսպես է ասում Եսուին. Իսկ դուք ամեն կերպ զգուշացեք նզովված բաներից, չլինի թե նզովված բան վերցնելով դուք էլ նզովյալ լինեք, ու Իսրայելի ողջ բանակը նզովքի ենթարկելով այն նեղության մեջ մատնեք։ Շատ զգուշ եղեք, որպես անհատ նզովված գործերից, նզովված բաներից, որովհետև այդ նզովքը, այդ նզովված բանը, այդ անիծված բանը, որ Աստված անիծել է եւ Աստված այսպես նզովքը համարում, եթե մենք վերցնենք, որ մենք ոչ միայն մեզ կպղծենք, ապա ամբողջ Իսրայելի բանակը, այսինքն ամբողջ եկեղեցին մեր պատճառով, մեր այս նզովքի պատճառով նզովված կլինի։ Նույն բանը 7:13-ում էլի Հեսուի գրքի ասում է. «Վերկաց սրբագործի ժողովրդին ու ասա. Վաղվա համար սրբվեցեք, քանի որ այսպես է ասում Իսրայելի Տեր Աստվածը. Ով Իսրայել, ձեր մեջ նզով կա. Մինչև նզովվածը ձեր մեջից չվերցնեք, չպիտի կարողանաք ձեր թշնամիների դեմ կանգնել»։ Հեսուն պայքարում էր թշնամիների դեմ, այդ ժամանակ այդ քանանի ժողովուրդներն էին, 7 ազգերը, որոնց դեմ Հեսուն պայքարում էր։ Տեր Աստված ասում էր, քո պատերազմի մեջ չես հաջողվելու, եթե նզովվածը քո մեջից չվերցնես, ձեր մեջ նզովված կա, ձեր մեջ անեծք կա, եւ այդ անեծքը արգելում է, որպեսզի դու հաղթես։ Ժողովուրդ ջան, եթե մարմնավոր էս պատերազմը այսքան կարևոր էր, որպեսզի այսքան կարևոր էր, որ նզով չլինի, որպեսզի մարմնավոր պատերազմը հաղթեն, հապա պատկերացեք մեր հոգևոր պատերազմի մեջ ինչքան է կարևորվում աղոթքի դերը։ Մենք պատերազմի մեջ ենք, մենք թշնամիներ ունենք, ամենամեծ թշնամին, առաջին թշնամին, առաջին ոսոխը սա Սատանան է, եւ այդ կինը, այդ այրիկինը աղաչում է դատավորին։ Մենք էլ այսօր որպես եկեղեցի պետք է աղաչենք ճշմարիտ դատավորին, ասելով ազատիր ինձ իմ ոսոխից, ազատիր մեզ մեր ոսոխից։ Սա շատ կարևորվում էր, եւ մենք տեսնում ենք նաեւ մեկ ուրիշ հատված Երեմիայի մարգարեության գրքից, պետք է մեկ հատված կարդամ։ Երեմիա 17:5 Տեսնենք, թե ինչ նզով կարա լինի, որոնցից մենք կարող ենք ազատվել։ Ես ես վերջերս ես նզովքի մասին շատ-շատ եմ մտածում,
եւ ամեն օր աղոթում են, որպեսզի ես նզովքից ազատվեմ։ Այսպես է ասում Տերը, թող անիծյալ լինի այն մարդը, որ մարդու է ապավինում եւ մարմնին իրեն բազուկ է դարձնում, իսկ նրա սիրտը հեռացել է տիրոջից։ Ես այսպես աղոթք եմ արել, հատուկ խնդրել եմ Աստծուս, որ ոչ մեկի վրա իմ հույսը չդնեմ, ոչ մեկին չապավինեմ այս աշխարհում, բացի Աստծուց։ Բայց աղոթքի ժամանակ մեկ էլ սենց մտքեր է գալիս, ես ինչ որ սենց անի, սենց կլինի, սենց կլինի, տեսնեմ, որ իմ միտքը անթատ այդ հին սովորության համաձայն, մարդկային սովորության համաձայն, մարդկանց է բերում իմ արջեր, կամ ինչ-որ իրավիճակներ է բերում, սա նզովքա, մենք պետք է հրաժարվելով հրաժարվենք, ինչ-որ ապավեն գտնելու ձեզ երկրի վրա, բացի Աստծուց, Աստված ինչպես կդասավորի, դասնեն Աստծո գործնա, բայց մենք ցավոք սրտի ես նզովքը բերել ենք մեր վրա, մենք ապավինում ենք մեր ծրագրերին, մենք ապավինում ենք մեր դասերին, մենք ապավինում ենք մեր քարոզներին, մենք ապավինում ենք մեր ճիշտ ծրկերը պահելուն, չգիտեմ, աղոթք անելուն եւ այլն, ամեն ինչին ապավինում ենք բացի Աստծուց։ Սա նզովքա մեր համար, մենք պետք է շատ զգուշ լինենք, մենք պետք է ճիշտ դիրքում կանգնենք Աստծո առաջ, որպեսզի այս նզովքը չբերենք ոչ միայն մեր վրա, մեր ընտանիքի վրա, ապա ամբողջ եկեղեցու վրա, եւ մենք այսօր տեսնում ենք, որ այս նզովքը մեր ազգի վրա կա, եւ մեր ազգը հիմնականում ապավինում է իր խելքին ու շուստրությանը։ Չգիտեմ ունենք թե չունենք, դա երկրորդ հարցն է, բայց ամեն դեպքում սրան ենք ապավինում, եւ մենք էլ հայերս, մենք հավատացյալ հայերս էլ, քանի որ հայ ենք, ոչ միայն հավատացյալ ենք, այլև հայ ենք, այդ մեր ազգային բանը բերում մտցնում ենք եկեղեցի, մենք էլ սկսում մեր խելքին ապավիններ, մեր կապերին ապավիններ, եւ այսպես նզովքը բերում ենք ներս։ Աստված ուզում է, որ մենք բժշկվենք, Աստված ուզում է, որ մենք ազատագրվենք, իսկ մենք ուզում ենք, ուզում ենք, թե ձեռ տալիս սենց։ Շատ հաճախ ես լսելով քրիստոնյաների խոսքերը, քրիստոնյաների մեղադրը, տեսնում եմ, որ մենք կեղծավորներ ենք։ Մենք կեղծավորներ ենք։ Մեր մեղագարը շատ հաճախ նմանվում է նվնվալու։ Դե մեղավոր եմ։ Անընդհատ ասում ենք, ես մեղավոր եմ, ես մեղավոր եմ, որ ազատորեն մեղ գործենք։ Մենք մեզ արդարացնում ենք մեղավոր լինելուց, Աստված չգիտի, որ մենք մեղավոր ենք, բախյոս ու սուրբ եղեք։ Աստված չգիտի, որ Վարդանը մեղավոր է, գիտի։ Կամ դու որ նստած ես անայիդ, չգիտես, որ ես մեղավոր եմ, գիտես, չէ, Աստված ու խոսքն ասում։ Հա ինչ ենք մեր մեղավորությունը դեշուբ դրոշակ սարկել, որպեսի սուրբ կյանք չապրենք։ Աստված ասում է սուրբ եղեք, ասում է ձեր լույսը թող լուսավորի, ձեր բարի գործերը թող տեսնեն, փառավոր են, չէ՞ հոր, մենք մեր մեղավորությունն ենք անդադ բերում առաջ։ Լավ, դասավորվել ենք, տեղավորվել ենք, քրիստոնեական բառապաշարը, ժարգոնը, եթե կուզեք, դրել ենք մեր վերանում, մենք մեղավորներ ենք, ես մեղավոր եմ, ես մեղավոր եմ, մեղավոր եմ, համեղ գործեմ, մեղավոր եմ, պետք է նիկը կանգնեմ, կասեմ մեղավոր եմ, հա։ Բայց մենք մոռանում ենք մեր, որ այդ մեղավոր լինելը, մոռանում ենք մեր դիմացինի հանդեպ, մեր դիմացինը, որ մի հատ մեղքա գործում, ուզում ենք աշկերը հանենք, մոռանում ենք, որ մեր դիմացինը մեղավոր է, բայց որ ես եմ մեղք գործում կամ մեծ հանցանքներ եմ գործում, դա ասում ներեք, դա մեղավոր եմ լինի, Աստված չի ուզում, որ ես մեղավոր եմ, Աստված ուզում, որ ես սուրբ լինեմ։ Բացեք սուրբ գիրքը, կարդացեք, որտեղ Աստված ասում, լավ, քանի որ մեղավոր ես, գնա ինչ գիտես արել։ Սպասարդվեցեք, մակրվեցեք, նզովքից ազատվեցեք, չէ՞։ Սրա ամենակարճ ճանապարհը Աստծոյի ժամանակ անցկացնելը, որտեղ սրբությունը ինքնա, մակրությունը ինքնա, միակ բարի էակը ինքնա, իր այդ ժամանակ անցկացնելը, որպեսզի մենք էլ մակրվենք, սրբվենք, եւ եկեք այս մեր մեղավոր լինելը մեզի դրոշակ չսարքենք, հերիքա, մարդիկ զզվել են։ Չկան կարելի մեղավոր ապրել այս աշխարհում, բայց մարդիկ ոնց պետք է նայեն մեզի, խորը փառավոր է։ Իրանք էլ մեր նման մեղավոր են, էլի։ Դա ի՞նչ ենք մենք ցույց տալի մարդկանց։ Մեր մեղավոր լինելը շատ լավ գիտեն, որ մենք մեղավոր ենք, պետք չէ դի ցույց տալ։ Աշխատենք սրբվել եւ մեր սրբությունը ցույց տալ մարդկանց, որ հետաքրքրվեն, ասեն ոնց ա որ դու մեղավոր չես, ոնց ա որ դու
այս դժվարությունների մեջ ուրախ ես, ո՞նց է որ դու բաներին խարդախություն չես անում, Աստծուն ես ապավում, գան հասցնում ենք պատասխանենք, է, չեն գալի մեզ մեր, որովհետև մենք մեղավոր ենք, եւ հպարտանում ենք, որ մենք մեղավոր ենք, եւ սա կեղծավորությունն է, ոչ թե մեղագար, ճշմարիտ մեղագարը մեղքերից հրաժարվելն է, եւ ճիշտ ձևով ապրելն է, մի քանի հատված եք կարդանք սուրբ գրքից. Կարդանք այսօրվա նյութը, որը գրված է Ֆիլիպեցիների թղթում. Ֆիլիպեցիներին 3:1-4:9. Սրա համար ես Պողոսս, Հիսուս Քրիստոսի բանդարկյալը, ձեզ հեթանոսներ, չէ, Եփեսացիսն եմ կարծում, ներողություն, Ֆիլիպեցիների 3:1-4:9. Վերջապես իմ եղբայրներ, ուրախ եղեք տիրոջմով, նույն բաները ձեզ գրելը ինձ համար ձանձրալի չէ, ձեզ համար, իսկ ձեզ համար ապահովություն է, զգուշացեք շներից, զգուշացեք չար մշակներից, զգուշացեք թլպատության կողմնակիցներից, որովհետև թլպատությունը մենք ենք, որ Աստծուն հոգով ենք պաշտում, և Քրիստոս Հիսուսով ուրախանում, և մեր վստահությունը մարմնի վրա չէ։ Թեև ես կարող էի մարմնով բարձենալ, եթե մեկ ուրիշը կարծում է, թե կարող է վստահություն ունենալ մարմնի կողմից, ապա առավել ևս ես, թլպատված 8-րդ օրը Իսրայելի ազգից, Բենյամինի ցեղից, եբրայեցի եբրայեցիներից, օրենքին նայելով փարիսեցի, ինչ նախանձախնդրությանն է վերաբերվում, եկեղեցուն էի հալածում, օրենքով եղող արդարության դեպքում անբասիր էի, բայց այն ինչ շահեր ինձ համար, կորուստ համարեցի Քրիստոսի համար, արդարև ես ամեն ինչ վնաս եմ համարում, իմ Տեր Հիսուս Քրիստոսին ճանաչելու գերազանցության համար, որի համար ամեն բանից զրկվեցի և դրանք աղբեմ համարում, որ Քրիստոսին շահեմ, նրա մեջ գտնվեմ, ոչ թե իմ արդարությունն ունենալով, որ օրենքից է, այլ այն, որ Քրիստոսի հավատից է, այն արդարությունը, որ Աստծուց է հավատով, որ ճանաչեմ նրան և նրա հարության զորությունը ու նրա չարչարանքների հաղորդակցությունը նրա մահվան կերպարանակից լինելով, որպեսզի մեռելների հարությանը հասնեմ, ոչ թե արդեն հասել եմ, ոչ էլ արդեն կատարյալ եմ, այլ հետամուտ եմ, որ ձեռք բերեմ այն, ինչի համար Քրիստոս Հիսուսի կողմից ներգրավվեցի։ Եղբայրներ, ես չեմ համարում, թե արդեն հասել եմ, բայց այս մի բանը անում եմ, որ ետևում մնացածները մոռացած առջևում եղածներին եմ ձգտում, դեպի նպատակակետին եմ վազում, Հիսուս Քրիստոսով Աստծո բարձր կոչման մրցանակի համար։ Եկեք մենք էլ, որ կատարյալ ենք ուզում լինել, այսպես մտածենք, և եթե որև է բանում այլ ձևով մտածենք, Աստված դա էլ կհայտնի, միայն թե ինչ-որ արդեն հասել ենք, նույն կանոնի համաձայն քայլենք և նույն միտքը ունենանք, եղբայրներ, իմ հետևորդները եղեք, և նկատի առեք նրանց, ովքեր մեր ձեզ տրված օրինակով են քայլում, որովհետև շատերը, որոնց մասին հաճախ ասել եմ, և հիմա էլ լալով եմ ասում, որպես Քրիստոսի խաչի թշնամիներ են քայլում, նրանց վերջը կորուստ է, նրանց Աստվածը իրենց որովայնն է, իսկ փառքը իրենց ամոթը, որոնք երկրավոր բաներ են մտածում, բայց մեր քաղաքացիությունը երկնքում է, որտեղից սպասում ենք փրկչին, մեր Տեր Հիսուս Քրիստոսին, որ պիտի նորոգի մեր խոնար մարմինները, որպեսզի այն կենդանակից լինի իր փառավոր մարմնին, այն զորությամբ, որ կարող է ամեն բան հնազանդեցնել իրեն, ուստի իմ շատ սիրելի և կարոտալի եղբայրներ, իմ ուրախությունն ու պսակը, այսպես հաստատուն մնացեք տիրոջով, սիրելիներս, ես աղաչում եմ Եվոդիային և աղաչում եմ Սյունտիքին, որ միևնույն մտքի լինեն տիրոջով, քեզ եմ խնդրում իմ ճշմարիտ իրծակից, օգնիր այս կանանց, որ ինձ հետ աշխատեցին ավետարանի մեջ, Ղեմեսի և իմ այլ գործակիցների հետ, որոնց անունները կյանքի գրքի մեջ են, միշտ ուրախ եղեք տիրոջով, նորից եմ ասում, ուրախ եղեք,
թող ձեր հեզությունը հայտնի լինի բոլոր մարդկանց, Տերը մոտ է։ Ոչ մի բանի մասին մի մտահոգվեք, այլ թող ամեն բան աղոթքով, աղաչանքով և գողությամբ ձեր խնդրանքներին հայտնի լինեն Աստծուց։ Եվ Աստծո խաղաղությունը Աստծուն հայտնի լինեն։ Եվ Աստծո խաղաղությունը, որ ամեն հասկացողությունից վեր է, պիտի պահի ձեր սիրտը ու մտքերը Քրիստոս Հիսուսով։ Վերջապես, եղբայրներ, ինչ որ ճշմարիտ է, ինչ որ հարգանքի արժանի է, ինչ որ արդար է, ինչ որ մաքուր է, ինչ որ գեղեցիկ է, ինչ որ բարի համբավ ունի, ինչ առաքինություն և ինչ գովելի բան որ կա, դրանց մասին մտածեցեք։ Ինչ սովորեցիք և ընդունեցիք, լսեցիք և իմ մեջ տեսակ, այն արեք և խաղաղության Աստվածը ձեզ հետ պետք է լինի։ Ահա տեսնում ենք, որ Պողոս Առաքյալը շատ էր սիրում էս մարդկանց և որպես սիրելի զավակներ հորդորում էր որպես, որպեսի մաքուր լինեն, արդար լինեն, որպեսի ամեն բան աղ համարեն Քրիստոսը շահելու համար, այս ժամանակավոր կյանքներ իր լավագույն դրսևորումներով աղ համարեն, մենակ թե երկնքի արքայությանը հասնեն, հիշեն, որ մենք իրենք երկնքի քաղաքացիներ են, մենք էլ հիշենք, որ մենք երկնքի քաղաքացիներ ենք, այս աշխարի վրա, այս երկրի վրա ինչ էլ որ ունենանք, իր լավագույն ինչ-որ մարդու մտքով կանցնի և չանցնի, մենք թողնելու ենք և գնանք։ Ժամանակավորները աղբ համարենք, ինչպես Պողոսը աղբ համարեց։ Ինքնին դրանք աղբ չեն, բայց աղբ են երկնքի համեմատ, ինչ-որ Աստված ամեզ տվել։ Այնպես չլինի, որ մենք ինչ-որ բաներ կարևորենք ավելի, քան ստե երկնքում ինչ-որ Աստված մեզ տալու է և զրկվենք ուրեմն երկնային օրհնություններից։ Այստեղ տեսնում ենք, որ Պողոս Առաքյալը հորդորում է երկու կանանց, որոնք շատ սիրելի քրիստոնյաներ էին, որոնք իրեն հետ աշխատել էին ավետարանով, նեղություն էին կրել, բայց իրար հետ խնդիրներ ունեին։ Ասում ասի սիրելիներ, տենց բաներ մի արեք, մի վիճեք իրար հետ, ինչ ունեք դուք վիճելու, ինչ ունեք կիսելու։ Սա մարդ տեսնում ենք այս ամենամեծ սրբերից այս երկու կանայք, Պողոս Առաքյալի գործակիցները, աշակերտները, ասում նրանց անունը գրված է կյանքի գրքում, Պողոս Առաքյալը գիտեր ինչ էր ասում։ Բայց խնդիրներ ունեին իրար մեջ, ի՞նչ խնդիր պիտի լինի, ես չեմ ասում, եթե մարդիկ նույն գործն են անում, ինչ ասա նախանձն է, մեկ ուզում է իր անձ ավելի երևա, մեկ ուզում է իր եսը երևա, այն մեկը նույնիսկ եթե չի ուզում իր ես երևա, ուզում անպայման իր ասածը անցնի, այս բաներով քայքայվում է, անես կա գալիս եկեղեցի մեջ։ Պողոս Առաքյալը լացով, հոր նման սիրով հորդորում էր, որ այս բաները թողնեն, Աստծուն նայեն, Քրիստոսին նայեն, որպեսզի խաղաղություն գա, որպեսզի խաղաղության Աստվածը թագավորի, որպեսզի մենք կարողանանք խաղաղության որդիներ լինել, խաղաղության դուստրեր լինել, Աստծո որդիներ և Աստծո դուստրեր։ Եվ ես միշտ զարմացել եմ, միշտ եմ զարմացել, թե իմ վրա նայելով, թե մեր եղբայր քույրերին նայելով, ոնց է, որ մենք բան ենք անում, որպես Աստծո որդի լինելը մեզ համար մեզ չի բավարարում, էլի, միշտ զարմացել եմ։ Երբ որ ես ինչ-որ բաներ եմ ձգտել, ասում լավ, մի րոպե, բայց դու Աստծո որդի ես, դրանից ավել, հնարավոր չի ինչ-որ բան ուզենալ ձգտել, դրանից ավել բաներ չկա, որ ձգտենք ուզենալ։ Աստված մեզ տվել է նենց մի հատ կոչում, նենց մի հատ իրավիճակ, Աստծո որդի, Աստծո զուստը, ինչ ենք մենք ուզում։ Աստծո որդի, Աստծո զուստը լինելու նշանակումը Աստծո ամբողջ ժառանգությունը մեզ է փոխանցում։ Էլ ի՞նչ կա մենք, որ հետի հաշվի առնելով ամեն բան աղբ չհամարենք այստեղ, սիրելիներ։ Բայց մենք մոռանում ենք, մեր կոչումը, մոռանում ենք մեր անունը, սկսում ենք ուրիշ բաներ փնտրել։ Այս աշխարը կարողանում է մեզ խաբել, Սատանան կարողանում է մեզ խաբել, եւ մենք փոխանակ Աստծո որդիներ ու դուստրեր ապրենք, սկսում ենք այս աշխարի քաղաքացիներ որպես ապրել, այս աշխարի օրենքներով, այս աշխարի ճշտերով, սխալներով, եւ մենք կորցնում ենք մեր սրտի խաղաղությունը, կորցնում ենք մեր ողջունությունը։ Քանի որ մի փոքրիկ ժամանակ կա, մի հատվածել կկարդանք Աստծո խոսքից, սա Սաղմոս 73-ն է, որը շատ նման էր, այսօր որ կարդում էի եկեղեցու նյութերը, Եսայի մարգարեից, ինչպես Ղուկասի ավետարանից և ես Ֆիլիպեցիների թուղթը, անմիջապես հիշեցի այս Սաղմոսը, երբ որ Պողոս Առաքյալը ասում էր ամեն բան աղբ համարեցի, որպեսզի Քրիստոսին շահեմ։ Կարդանք Սաղմոս 73-ը և ավարտենք։ Հիրավի Աստված բարի է Իսրայելի հանդեպ, այսինքն նրանց, որ սրտով մաքուր են։ Նրանց, որ սրտով մաքուր են։ Ինչ որ ինձ է վերաբերվում, քիչ էր մնացել, որ իմ ոտքերը շեղվեին ու իմ քայլերը սայթակեին, քանի որ նախանձեցի անմիտներին, երբ տեսա անբարիշտների բարգավաճումը,
Քանի որ ցավ չունեն մինչև իրենց մահվան պահը եւ նրանց մարմինը բարարտ է։ Նրանք ուրիշ մարդկանց պես նեղության մեջ չեն եւ ուրիշ մարդկանց նման չեն տանջվում։ Դրա համար էլ հպարտությունը վզնոցի պես պատել է նրանց, բռնությունը որպես հագուստ ծածկում է նրանց։ Նրանց աչքերը պարարտությունից դուրս են թվել, սրտի ուզածից ավելին ունեն։ Փչացած են ու անօրինաբար են խոսում բռնության մասին, բարձրամտորեն են խոսում։ Վերանները դնում են երկնքի դեմ եւ նրանց լեզուն երկրի մեջ է շրջում։ Այս սաղմոս գրողը, Ասափը, խոստովանում է իր ներքերը։ Ասում է, այսպեսի մարդկանց նախանձեցի երրորդ տունը։ Ասում է, այսպեսի մարդկանց նախանձեցի։ Ինչի՞ են նախանձում։ Թե ամբարիշները վայելում էին այն ամենը, ինչ որ ինքներ ցանկանում։ Այս հարստությունը, ամբարտավանությունը, այս հպարտությունը, որ կարդացինք, այս բռնությամբ խոսելը, ինքը երազում էր այսպեսի մարդ լինել եւ նախանձում էր ամբարիշներին։ Ինքը մտածում էր, որ Աստծուց Աստծո որդի լինելով ինքը ասենց բաներ պիտի ունենա։ Ինչքան նմանա չէ՞ մեր մտքերին։ Մենք էլ չէ՞ մտածում ենք Աստծո որդուն լինելով հարուստ կլինենք, ցավեր չենք ունենա, հպարտ կլինենք, մեր կողքիններին ճնշած կպահենք, քանի որ մենք Աստծո որդիներ ենք։ Քանի որ նախանձեցի անիրավներին, երբ տեսա ամբարիշների բարգավաճումը, ուզում եմ ինքը բարգավաճեր։ Եկել էր Աստծուն, որպեսզի բարգավաճեր։ Մի հատ Աստծուս չէր արծրել, Տեր Աստված, ինչ ես ուզում, որ ես անեմ։ Չէր արծրել։ Ինքը իր սրտի ուզածը ուզում էր օգտագործել, Աստծուն օգտագործել իր սրտի ուզածին հասնելու համար։ Չէ՞։ Մենք էլ չէ՞ գնումենք մոմեն բառում, որ լավ գողություն անենք։ Ես այդ իրական դեպքեր եմ պատմում, չիմ արա թե հեքիաթներ եմ խոսում։ Այո, քննությունից ստանաք, շատ ճիշտ է։ Մենք Աստծուն ուզում ենք օգտագործենք մեր բաների, մեր ես երկրավոր հաջողությունների համար։ Որտեւ ցույլ ենք, չենք ուզում աշխատենք, չենք ուզում բանենք, ասում ենք թող Աստված անի մեր փոխարենը, էլի։ Այս մեղա գալնել է դա, այդ որ ասում էի։ Մենք ցույլ ենք, հոգեորապես ցույլ ենք, իսկ ծոլությունը ամենամեծ ներքերից մեկն է համարվում, 7 մահացու ներքերից։ Մենք չենք ուզում աշխատենք մեր վրա սրբվենք, ասում ենք թե մեղավոր ենք, քաշում ենք հրակ։ Մեր ծոլությունը սնասանվում է մեր մեղավոր լինելով։ Բայց Աստված ուզում է, որ մենք ծույլ չլինենք, հապա աշխատենք, չարչարվենք, որպեսզի սրբվենք։ Սրանք ասում են, Աստված ինչպես կարող է գիտենալ, բարձյալի մոտ գիտություն կա, ահա սրանք են անաստվածներ, որոնք բարգավաճում են աշխարհում եւ հարստություն են դիզում։ Հիրավի զուր տեղը մաքրեցի իմ սիրտը ու իմ ձեռքերը լվացի անմեղության, իր զուր տեղն արել, որտեւ այդ բաները անում էր, որպեսզի հասնի սրանց այս նույն վիճակին։ Քանի որ ամեն օր տանջվում եմ, ամեն առավոտ հանդիմանվում, եթե ասեի, ես այսպես եմ խոսելու, ահա քո զավակների սերնդին գայթակղության կմատնեի։ Ամեն մեկս եւ ամեն քարոզիչ, ամեն հավատացյալ, որ քարոզում է եւ ասում է Հիսուսին հավատաս, շատ լավ ալինելու, հարստանալու ես, լավագույն այս աշխարհի մեջ բարգավաճելու ես, գայթակղությունն է Աստծո զավակներին։ Շատ մեծ գայթակղությունն է։ Երբ խորեցի սա իմանալու մասին, շատ ցավալի էր ինձ համար։ Սիրելիներ, եկեք մենք, եթե մեր համար էլ է ցավալի, Աստծուն ասենք, ասենք Տեր Աստված, իրոք ցավալի է, ինչի՞ ես հարուստ չեմ։ Խնդրում եմ, էլի, իմ համար էսի ցավալի է, թող Աստված ցույց տա մեզ, ինչպես էս Ասափին ցույց տվեց։ Մինչև մտա Աստծո սրբարանը, այն ժամանակ հասկացա նրանց վախճանը։ Իսկապես դու նրանց սայթաքուն տեղերում ես դրել։ Մինչև մտա Աստծո սրբարանը, այն ժամանակ հասկացա նրանց վախճանը։ Երբ որ մտավ Աստծո ներկայության մեջ, հասկացա, որ ինքը մոլորվում էր, ինքը մոլորված վիճակում էր, եւ այսպիսի բաներ ուզելով ինքը շատ սխալ դիրքի մեջ էր, Աստծո սրբարանում, Աստծո ներկայության մեջ հասկացավ, Ասափը ինքը քահանայական այդ սերնդից էր, Ասափի որդիները երկիշներ էին, որ հիմնականում Սաղ Դավիթ Մարգարեի Սաղմոսներն են երգում, ստեգրած Ասափի Սաղմոսը, բայց կարող այս Դավիթն է գրել այս Սաղմոսը, կարող Ասափն է գրել, ամեն դեպքում Ասափի որդիները Ասափը երգում էին այս Սաղմոսները, այսինքն իրոք մտնում էին տաճար, մտնում էին Աստծո ներկայության մեջ։ Մենք էլ Աստծո ներկայության մեջ, երբ որ մտնենք, կհասկանանք, որ մոլորված
վիճակ էր, այսպիսի բաներ ուզելը, ասապը հասկացավ, որ ինքը մոլորվում էր եւ սխալ իրավիճակում էր գտնվում։ Մտա Աստծո սրբա, այժմանակ հասկացա նրանց վախճանը, իսկապես դու նրանց հայթակում տեղերում ես դրել, կործանման մեջ ես իջեցրել նրանց։ Ինչպես հանկարծակի նրանք կործանման մատնվեցին, զարուրանքով ամբողջովին սպառվեցին, ինչպես մի երազ, երբ մեկ արթնանում է, այնպես որ Տեր, երբ արթնացա, երբ արթնանաս, քաղաքի մեջ անարգելու ես նրանց պատկերը, այսպես իմ սիրտը ցավեց ու իմ երիկամունքներից խոսվեցի։ Սիրտը շատ ցավացել է ասապի, որ ինքը Աստծո որդի լինելով, անկեղծ ավակ լինելով, այսպիսի բաներ է ցանկացել, իր սիրտը կոտրվել է, եւ մենք գիտենք, որ կոտրված եւ այսպես խոնար սիրտ Աստված երբեք չի արհամարում։ Տեսեք Խոստովան մասը, այնքան հիմար էի ու տգետ, քո առաջ անասունի պես էի։ Համենայն դեպս ես շարունակ քեզ հետ եմ, դու իմ աջ ձեռքն ես բռնում, դու ինձ առաջնորդել ես քո խորհրդով ու վերջում փառքի մեջ ես ընդունելու ինձ։ Անասունի նման ապրելը, մենակ ես աշխարհի մասին մտածելը, մենակ ես ժամանակավոր հաջողություն ունենալը, սա ուրեմն այսպես կարծես այսպես ձախակողմյան մի բան է, պատ մի բան է, ձախձերք, հա՞։ Ռուսերենում, անգլերենում էսի ավելի բան է երևում, էլ օրինակ իրանք աչ ասելով պրավ, պրավա, պրավ, պրավա կամ պրավդա, աչ, աչ բառից է գալիս, չնայած հայերեն են ասում, ասում են ձախորդ փանոս, այսինքն ձախկողմը փորձանք է, էլի տեսնում ենք, որ այսպես բան է, անգլերեն ասում են right, այսինքն աչ, եւ կա եւ ճշմարիտ, ճշմարիտ եւ աչ բառը նույն բառն է։ Մերոնք էլ են ասում, ես հիշում եմ, որ մերոնք ասում էին հայ ժողովուրդ ասում է ռույլը տաչ թողնում միշտ լինի, չէ՞, այսինքն լավ, լավ հաջողություն ունենաս, էլի այսինքն ես ասում, այո, այսինքն աչ ու ձախը մենք էլ ենք հասկանում, որ ձախը նշանակում է վատ, աչը նշանակում է լավ, եւ ահա տեսնում ես, ասում է դու իմ աչ ձեռքն ես բռնում եւ առաջնորդում, Աստված մեր լավն է ուզում, Աստված մեր հաջողությունն է ուզում, Աստված մեր աչ ձեռքից բռնած մեզ առաջնորդում է, որպեսզի հասկանանք իր խորհուրդը, որպեսզի հավիտենական ճշմարիտ ուղին ընտրենք, սա մեր աչն է, որ Աստված մեզ բռնում է եւ առաջնորդում է։ Դու համենայն դեպս շարունակ, ես քեզ հետ եմ, դու իմ աչ ձեռքն ես բռնում, դու ինձ առաջնորդելու ես քո խորհրդով ու վերջում փառքի մեջ ես ընդունելու ինձ։ Ով ունեմ ես երկնքում բացի քեզանից, երկրի վրա էլ քեզանից բացի ոչ մեկին չեմ ուզում։ Տեսեք ինչ Աստծո հետ հանդիպումը, է ինչեր էր ուզում, չէ՞, նեղվում էր, լացում էր, հիմա ասում է ոչ մեկին չեմ ուզում երկրի վրա, ոչ մի բան քեզանից բացի, իմ մարմին ու իմ սիրտը թուլանում են, այո, բայց Աստված է իմ սրտի զորությունը եւ իմ բաժինն է հավիտյան, քանի որ ահա նրանք, որ հեռու են քեզանից, կորչելու են, դու կործանեցիր նրանց, որ շնություն են անում քեզանից հեռանալով, բայց Աստծուն մոտենալը բարի է ինձ համար, հույսս դրել եմ Տեր Աստծո վրա, որպեսզի քո բոլոր գործերը հրճակեմ։ Թող Տերը մեզ բոլորիս ողորմի ու փառավորվի մեր կյանքերի մեջ, ամեն։